Պողոս Առաքելի առաջին թուղթը կորինթացիներին, գլուխ 9-րդ. Առաքելի ազատությունն ու պարտավորությունները. Չէ՞ որ ազատ եմ, չէ՞ որ առաքյալ եմ, չէ՞ որ իմ աչքերով տեսա Տեր Հիսուս Քրիստոսին, չէ՞ որ դուք եք իմ գործեի Տեր. Թեպետ և ուրիշների համար առաքյալ չեմ, բայց համենայն դեպս ձեզ համար առաքյալ եմ, որովհետև իմ առաքելության կնիքն իսկ եք դուքի Տեր. Ուր որ ինձ հարցակնեն, իմ պատասխանը այս է. Միթե իշխանություն չունենք ուտելու և խմելու, միթե իշխանություն չունենք մեզ հետ մանածելու մեր հավատացյալ կանանց, ինչպես որ մյուս առաքյալները, տիրոջ եղբայրները և կեփասը անում են. Միայն ես և Բարնաբասը պարտավոր ենք մեր ապրոստի համար աշխատելու. Ով երբևէ զինվորություն կանի իր ծախսով, ով այգի կտնկի և նրա պտղից չի ուտի, ով հոտ կարածացնի և հոտի կաթից չի խմի. Միթե մարդկայնորեն եմ ասում այս բանը, կամ թե օրենքն էլ այս նույնը չի ասում, Մովսեսի իսկ օրենքում գրված է, կալում աշխատող եզանդունչը չկապես. Միթե միայն եզների համար էր հոգանում Աստված, չէ որ մեզ համար է ասում, քանի որ մեզ համար գրվեց այդ, ով վարուցանք է անում, պետք է հույսով վարուցանք անի, և ով կալսում է, վայելելու հույսով։ Եթե մենք ձեր մեջ հոգևոր բաներ սերմանեցինք, մեծ բան է, եթե ձեզնից մարմնավոր բաներ հնձենք, եթե ուրիշներ ձեր վրա ունեցած իշխանությամբ վայելում են այդ բաները, որչափ ևս առավել մենք։ Բայց այս իշխանությունը ի գործ չդրինք, այլ ամեն ինչի համբերում ենք, որպեսզի ավետարանին որևէ արգելք չլինի։ Չգիտեք, թե նրանք, որ տաճարում պաշտոնավարում են, տաճարից էլ ուտում են, և նրանք, որ սեղանի սպասավորներն են, սեղանից էլ վայելում են։ Նույնպես և Տերը ավետարանը քարոզողներին հրամայեց, որ ավետարանից էլ ապրեն։ Բայց ես սրանցից և ոչ մի բան ի գործ չդրի, ոչ էլ գրեցի այս բաները, որ իմ հանդեպ էլ այդպես լինի։ Լավ է, որ ես ավելի շուտ մեռնեմ, քան մեկն իմ պարծանքը ընդունայն համարի, որովհետև եթե ավետարանում եմ, այդ ինձ համար պարծանք չէ, քան զի պարտավորություն է դրված իմ վրա։ Բայց վայ ինձ, եթե չավետարանեմ։ Եթե կամովին եմ անում այդ, վարձ կա ինձ համար, իսկ եթե ակամա, ծանր պարտականություն է ինձ հանձնված։ Եվ արդ ինչ է իմ վարձը։ Այն, որ ավետարանելիս ավետարանը ձրի տամ, որպեսզի ավետարանելու մեջ ունեցած իմ իշխանությունը չարաշահած չլինեմ, թեպետ և ազատ էի բոլորից, բայց իմ անձը դրի բոլորի ծառայության համար, որպեսզի շահեմ շատերին։ Հրյաների հետ եղա ինչպես հրյա, որպեսզի շահեմ հրյաներին։ Եղա օրենքի տակ, ինչպես օրենքի տակ եղածները, ոչ թե նրա համար, որ օրենքի տակ էի, այլ որպես դեր շահեմ նաև նրանց, որ օրենքի տակ են։ Օրենքի տակ չեղողների հետ եղա ինչպես օրենքի տակ չեղող մարդ, ոչ թե նրա համար, որ Աստծու օրենքին ենթակա չէի, այլ Քրիստոսի օրենքի տակ էի, որպես դեր շահեմ օրենքի տակ չեղողներին։ Եղա տկարների հետ ինչպես տկար, որպեսզի շահեմ տկարներին, բոլորի հետ ամեն ինչ եղա, որպեսզի թերևս փրկեմ ոմանց։ Այս բոլորն անում եմ ավետարանի համար, որպեսզի մասնակից լինեմ նրան։ Չգիտեք, թե նրանցից, որ ասպարեզում վազում են, թեև բոլորն են վազում, միայն մեկն է առնում հաղթության մրցանակը։ Այնպես վազեցեք, որ հասնեք դրան։ Ով մրցում է, ամեն ինչում ժուշկալ է լինում, նրանք, որպեսզի կորնչելի պսակն առնեն, իսկ մենք անկորնչելին։ Արդ, ես ճիշտ այսպես եմ վազում, ոչ թե աննպատակ, այնպես չեմ կրպահարում, իբրև թե քամի ծեծեի,
այլ ճնշելով ամրացնում եմ իմ մարմինը և հնազանդեցնում այն, որպեսզի գուցե ես ինքս խոտելի չլինեմ այն բանում, որ քարոզեցի։